Թե Հայաստանում, թե Թուրքիայում վերջին օրերին ամենաշատ քննարկվող թեման հունիսի 2-ին Գերմանիայի Բունդեսթագի կողմից հայոց ցեղասպանության վերաբերյալ բանաձևի ընդունումն էր։ Հատկանշական է, որ Բունդեսթագը ոչ միայն ավելի քան 1 միլիոն հայերի ջարդը համարում էր ցեղասպանության հստակ օրինակ, այլև ընդունում իր մասնակցությունը մարդկության դեմ գործված ոչին, քանի որ տեղյակ է եղել, բայց չի կանխել այն։ Կարծես Գերմանիայի հայտարարության հիմքում ընկած լիներ ժամանակի Գերմանիայի կանցլեր Բետման Հոլվեգի խոսքը. Մեր միակ նպատակը Թուրքիային միջև պատերազմի ավարտը մեր կողքին պահելն է։ Այդ ընթացքում հայերը կոչնչացվեն թե ոչ, մեզ համար տարբերություն չկա։ Քանի որ Գերմանիան ընդունում է իր մեղսակցությունը, դրանով իսկ Բունդեսթագի բանաձևը տարբերվում է ցեղասպանություն ընդունած մյուս երկրների համանման որոշումներից։ Թուրքական լրատվամիջոցները հիմնականում լռում են Գերմանիայի մեղսակցության ընդունման մասին եւ միայն նշում, որ Գերմանիան ընդունել է հայոց ցեղասպանությունը։ Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը ողջունեց բանաձևի ընդունումը, իսկ փոխարտգործնախարար Շավարժ Քոչարյանը հայտարարեց, որ Թուրքիայի ժխտողականությունն արագացնում է ցեղասպանության ճանաչման գործընթացը։ Սպասելի էր Թուրքիայի արձագանքը։ Թուրքիան խորհրդակցության նպատակով հետ կանչեց Գերմանիայի իր դեսպանին։ Թուրքիայի նախագահ Էրդողանը հայտարարեց, որ այն լրջորեն կազդի երկու երկրների հարաբերությունների վրա ու ազդարարեց Գերմանիայի դեմ սպասող հակակայլերի մասին։ Ակոսի փոխանցմամբ Էրդողանը ավելի ուշ նաև սպառնացել է երկում բնակող հայաստանցիներին, ակնարկելով, որ ինչպես Եվրոպան է արտաքսում փախստականներին, այնպես էլ իրենք հայաստանցիներին կուղարկեն իրենց երկիր։ «Մենք կանենք դա», ասել է Էրդողանը։ Իսկ վարչապետ Բինալի Յելդրեմը Ադրբեջան այցից առաջ, առ ոչինչ համարելով բանաձևը, Հայաստանին կոչ արեց հրաժարվել Սին երազներից։ Նա բանաձևը որակեց որպես մի բուրհայ համայնքի ազդեցությամբ ընդունված սխալ որոշում։ Նա նաև հայտարարեց, թող ոչ ոք չակնկալի, թե Գերմանիա հետ հարաբերություններն ամբողջովին կխզվեն։ Երկրի արտգործնախարարությունն էլ բանաձևն ամոթալի որակեց։ Թուրքերի մի խումբ էլ հավաքվելով Ստամբուլում Գերմանիայի հյուպատոսարանի առջև ու ներկայանալով որպես ազգայնական շարժում կուսակցության հիմնադիր Ալփասլան Թուրքեշի զինյալներ, բացականչում էր, թե ամենալավ հայը մահացած հայն է։ Թուրքական թերթերը լույս են տեսել հետևյալ խորագրերով. Յենի Շաֆակ, Թուրքիան դա չի մոռանա, Վաթան, պատմական սխալ, Ջումհուրիետ, Թուրքիայի մենությունը։ Կանխատեսելով Թուրքիայի նման դիրքորոշումը, Բունդեսթագը շարունակում է պնդել, որ դրանով փորձում է Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման համար հող նախապատրաստել։ Թուրքիայի խորհրդարանում ներկայացված քրդամետ ժողովրդների դեմոկրատական կուսակցության խոսնակը, ի տարբերություն մեջլիսի իշխանական ու դիմադիր կուսակցությունների ներկայացուցիչների, արձագանքելով Բունդեսթագի հայտարարությանը, հույս հայտնեց, որ Թուրքիան հայոց ցեղասպանության վերաբերյալ իր դիրքորոշումը քննարկման հարց կդարձնի ու կվերանայի։ Նա անհիմն համարել Թուրքիայի վարչապետի հայտարարությունը, թե այն ընդունվել է հայկական լոբիի ազդեցությամբ։ Ընդ որում, միջև քվեարկությունը պաշտոնական լրատուի համարում ունեցող Անադոլու գործակալությունը լուրեր էր տարածում, մեղադրելով Հայաստանին Ցյուրիխյան արձանագրություններից ու հարաբերությունների կարգավորումից հրաժարվելու համար, չնշելով, որ ստորագրությունից օրեր անց Էրդողանն այն փակուղի մցրեց, կարգավորումը կապելով Լեռնային Ղարաբաղի խնդրի հետ։ Բունդեսթագի թուրքական ծագման պատգամավոր Ջեմ Օզդեմիրը, որին Թուրքիայում համարում են բանաձևի ճարտարապետը, հայտարարեց, որ եթե Թուրքիան վավերացներ Ցյուրիխյան արձանագրությունները, այդ բանաձևն այսօր չէր մտնի Բունդեսթագ։ Թուրքական թերթերի ուշադրությունից չէր վրիպել, որ բանաձևի քննարկմանը Ջեմ Օզդեմիրը ներկայացել էր ցեղասպանության 100-ամյակի խորհրդանիշ համարվող Անմորուկի կսկանշանով։ Թուրքական Սաբա թերթն էլ պարզել է, որ ցեղասպանության բանաձևին կողմ քվեարկած պատգամավորներից 11-ը թուրքական ծագում ունեն կամ արմատներով Թուրքիայից են։ Թերթը նրանց դավաճաններ համարելով գրում է. «Ինչպես եք նայելու ձեր ժողովրդի երեսին»։ Ջոշկուն Աշակ անով Թուրքիայի մի քաղաքացի էր շտապես Թուրքիային զրպարտելու մեղադրանքով Օզդեմիրի դեմ դատական հայց ներկայացնել։ Այդ մարտի 2015-ին դատի էր տվել նաև Հռոմի Պապին։ Իսկ Էրդողանն առաջարկեց լաբորատոր հետազոտության ենթարկել Ջեմ Օզդեմիրի ու բանաձևին կողմ քվեարկած մյուս թուրքերի արյունը, համոզվելու, արդյոք թուրք են նրանք։ Դրանով Թուրքիայի նախագահը բացահայտորեն ասում է, որ թե երկի ներսում, թե դրսում նրանք, ովքեր կընդունեն հայոց ցեղասպանությունը, թուրք կոչվելու իրավունք չեն ունենա։ Solidarity! Oh!